Սերոփյան թողեց գնդակը Խամոյանին։ Կարտարացության վրա Սերոփյան։ Տանգավոր է արված, գոլ։ 1-1։ Ու հիշում եք, թե մոտ 3-4 րոպե առաջ գոհասնի եւ Արարատը պետք է գնա առաջ։ Իրեր Մարկարյան, դու գնա իր հարակի մատույցներում են արված եւ գոլ Սերժ Դեբլե արձագանքում է Արարատը եւ պետք է այստեղ էր Սերժ Դեբլեի վարպետությունը առանձնացնենք։ Արաք հարկում են գնդակը նոյի ֆուտբոլիստերը, հրվից արված և գոլ, վանտաստիկ գոլ եղինակ է դարնում, ով էր Պավել Կիրիենկոն, եթե չեմ սխալվում ու սա Արարատի խաղացողների բաստողում, նայո, Պավել Կիրիենկոն։